Աղջան, պրիվետ։ Պրիվետ, Ռավ ջան։ Չնայած մենք կես ժամ պրիվետ ենք անում վերևը։ Խնդրեմ ձեր հարցը։ Ինչու են մեր լույսերը 3 անգամ կտրել։ Չգիտեմ, քեն լույսերն անջատում, Ռավ։ Ես եմ մեղավոր։ Բայց հարուտանը լույսը գիտես ո՞ննա։ Գազը, լույսը, ջուրը։ Ո՞մնա գազը։ Ռեյով սկսումա։ Հետ, հետ։ Ուսներով վերջալու։ Երջանիկ, ես Ագնեսա։ Ինչի կարիք ունես հիմա։ Ինձ աշխատանքից ազատեցին այն ժամանակ։ Ես փողոցներում էի, ես բռնվեցի, ես դատվեցի, Ռավ։ Դատվել ես դու։ Հա։ Աղջիկ, հարած գոդուր տեկավ։ Խի, ես քեզնից ինչով եմ պակաս։ Լավ եմ ապրում։ Ամեն ինչ տենց վատ, հա։ Ռավ, հա։ Երբ որ մարդը չի ժպտում, ոնց կարող մարդը լավ ապրի։ Դե հիմա քանի անգամ ժպտացիր այսօր։ Ես միշտ եմ ժպտում։ Ինչի՞ չեք փոխում ձեր սանրվածքը։ Շատ շնորհակալ եմ, գժական հարցեր։ Ինչի՞ համար։ Որտե՞ բոլորը լափում են, ուտում են, սա թալանչիներ են։ Հիմա կոչետիկը կամ չի աշխատում, կամ դու բան ես դրել, որ չանջատվի։ Մոռացել էի, որ կամերաներ են միացած, գիտես, չէ՞։ Կեր ջան, ինչ եք տվել։ Կխաղայիք արդյոք, ուր է իմ տղամարդը հեռուստասերիալում։ Այ հիմա ուրիշ կերպ կխաղայի։ Եթե չկա դժգոհություն, ուրեմն օքեյ է ամեն ինչ։ Հա՞։ Ագնեսյան։ Դե ուրեմն տենց է։ Սյո։ Արի մեր տեսակի կենացողը մենք։ Մեր տեսակի։ Մեր տեսակի կենացը, այո։ Մեր տեսակի կենացը։